Pari ori sirele, iar o să didoh. Pari ori sirele, cu zângă ner. Ce se te șargă? Eu voi să-l pădreste lui eng mer, sirați, ceașeliți mecă, cam nahă ceașeliți mecă, vor rămâng anțial etera șerceanin, noren pătreste le închete, hișumec, șacșucan. Ai să-l șacșucan pătreste lui eng, ev avelațați, ațați pis. Închisat am uva asta. Vom scris un set of software, dar acum când au avut mai mise, mice vor mise, dar acum mai pot asta mai clorică, când au avut mai clorică, eu am avut și un avut mai mer havgitneră. Și at hashta va da stvum, arice za sem, inch pet gemes. Ste rinch peste stu mec, ier cu ața htorone, vor amena scris un mare ați nelui, că va avea ați nelui. Ste un ec basilic, cam canaci rehan, italecan rehan, vor amena verciun zartare lui. Ste un ec ciorsat, havgit. Ste un ec extra virgin olive oil. Ste un ac bărber, e miadel bărber, vore fresh arenc. Ai să rog, tacordele mdoren, muti branded, gloricnere, voroșele moc tacordele muti felitin, vore cătrațați gloricnere, isc misit, octacordele miratorg, misă, arătați misă și arade, e mai caloric, mica nici aș pădra stel, e steriț versneluiem, iar cu aia coram, mis. Mai misă pădra stel, caloric. Ես վերցնել և շարունակել։ Կարող ենք արդեն մեր սխտորները կտրադել և ավելացնել ցեթին և հետո լոլիկը կպացենք։ Ուրեմն, այս մարացնում եմ փոքր մանր կտորների բաժանում։ Îmi ճանաչելով սոխով եմ համով, եթե ուզում եք մի օր էլ սոխով կպատրաստեք կամ նույնիսկ սոխտորի դեպք դուք կարող եք սոխ ավելացնել։ Ես երկուսով էլ պատրաստում եմ, բայց այդ օրը որ ինչ ուզեին դրամատրությունը, այդ դրանով եմ անում։ Ցետ ավելացրեցինք։ Եվ սոխտոր։ Մի տեսակ խառնում եմ, որը սկսի տապակվել։ Եվ պատրաստել եմ միսը։ Միսը կարող եմ մի թեթև կտրատել, որ ինքը մի թեթև բաղ է, որով որ շուտ եփի։ Ստեղ այսպես կարող անեմ։ Արդեն մեր սխտորը սկսավ տապակվելու, կարող ենք միսը ավելացնել եւ այսպես ավելացնում ենք։ Մի թեթև այսպես բացում ենք միսը, որպեսի մարացնենք։ Ավելացնում ենք ա, ավելացնում ենք բոբեր, մի թեթև խառնում ենք, արդեն շատ անուշ հոտ է, իմիջիայլոց ես տավարի միսը, անգուսի միսը, շատ պրիմիում կարգի, որև մեկ ճաշի որ պատրաստեք, շատ համով ասացվելու, իրա յուղայնության աստիճաններ եմ ես շատ հավանում։ Դե շաքշուկան ընդհանրապես մի քանի տեսակով են պատրաստում, կարող ենք բղբեղներ ավելացնել, բանջարեղեն, որևէ մեկ ուրիշ տեսակի կանաչիներ, մասնավոր մարացնում եմ, որպեսի հետո որ լոլիկը եւ հավգիտը կան, իրենք բաժանվեն։ Արդեն մենք կարող ենք լոլիկը քանալ։ Դե ինձ սիրելիներս, արդեն 15-20 րոպե միսը գազում պատրաստ կլինի։ Միսին հոտը շատ լավնա, իմիջիայլոց, արդեն կարող ենք ավելացնել լոլիկը։ Ճիշտ իմ ուզածով, մի թեթև չուր եմ լցնել և ավելացնելու։ Արի խառնենք մի հատ, տեսակ լոլիկները, մի թեթև չուրն եմ ավելացնելու։ Թողում եմ մի 5 րոպե, 7 րոպե այսպես եփի եւ ավելացնելու ենք մեր հավգիտները։ Դե արդեն երևակայեցիք ինչ համ ենք ունենալու, ինչ համովություն եւ վստահ եմ, որ ովքեր որ հիմա դիտում են, մտածում են, որ իրենց տունը կլինի տավարի միս, կլինի հավգիտ եւ կլինի լոլիկ եւ կարող են պատրաստել։ Բայց ինչու՞ չէ, եթե չունեք, կարող եք հիմա պատվիրել primestore.am, կարող եք գրել իրենց, կարող եք զանգահարել և կարող եք իրենց կայքից on-line գնումներ կատարել։ Շատ արագարակումով կունենաք այս հաբրանքը և կպատրաստեք։ Ես ուզում եմ արդեն սկսել հավգիտները տնել։
Միտետև իրեն տեղ ենք տալիս, պացում ենք, որ անուշիկ լինեն, դե ասել ենք, որ մենք ուզում ենք աստետիկ և անուշիկ և համով, և հեշտ, և առողջարար, և ամեն ինչ, մտածում եք անգարելի է, չէ, անգարելի չէ, ես որովհետև սիրում եմ սպիտակ մասը ինքը խառնվի և թեղինները մնան, նույնիսկ կարող ենք ավելացնել հավգիթը, գնում եմ, բերեմ երկու հավգիթել, ավելացնում եմ երկու հավգիթել, սենց բաներ դուք էլ կարող եք անել, պայման չէ, որ որոշենք 4 հավգիթով, տեսանք որ սոսը և ճաշը կհերիքի և կընդունի ավելի, կարող ենք ավելացնել, և մանավանդ իմ այսօրվա հավգիթները մի քիչ փոքր են, չգիտեմ ինչի, դե 2 րոպե թողում ենք, լավ եփի, և ունենում ենք կեղեցիկ շաքշուկա, միսով, հավգիթով և լոլիկով, կարող ենք այս 2 հավգիթներին էլ 2 րոպե տալ, որ լավ եփին, իմ ճալոց ես մեկ-մեկ սիրում եմ այդ թեղինները բացել, եթե դուք էլ եք սիրում, այդ վերջի վարկյանին կարող եք անել, օրինակ ստեղ մենք ունենք փոճտեկ, ինքնաբերաբար մենք ունեցանք փոճտեկ, առանց ուզելու, սո ովքեր որ սեղանի վրա ուզում են փոճտեկ դունեն, այդ կվերցնեն, ովքեր որ ուզում են գիսա եփված թեղին, կարող են դրանք վերցնել, պատրաստ է, ուրեմն այս տեսակի ուտելիքները ես սիրում եմ տապակի մեջ մնալ, ուղղակի վրան ավելացում ենք մեր իտալական բեյզելները, յամի, ես ինչ համով բանենք պատրաստած, շատ բարձ, բայց շատ համով, մի տետև բաբեղ, ես էլ տնենք, դե ինձ սիրելիներս, այսօր էլ պատրաստեցինք շաքշուկա, միսով, հավգիթով և լոլիկով, օգտագործել ենք մութի ապրանքանիշի իտալական շատ հայտնի լոլիկները, որը կարող եք դուք կտրատածը օգտագործել կամ ամբողջականը կամ գիսածը կամ մանրացվածը, և օգտագործել ենք տավարի միսը, անգսի միսը, նորեն Prime Store GetAM-ից, և անշուշտ մնացածը արդեն ինչպես որ ասել, ձեզ բարյախորժակ եմ աղթում, ամայման կպատրաստեք, սպասում եմ ձեր արձագանքներին, ցտեսություն.